Ուժեղ Հայաստան կուսակցության փետրվարի 12-ի հայտարարությունից հետո, որ մեր վարչապետի թեկնածուն Սամվել Կարապետյանն է, փոքրիկ խմբակի ներկայացուցիչները սկսել են նորից Facebook-ով ակտիվանալ, ստատուսներ գրել ու կարծիքներ հայտնել։ Ամենայն անկեղծությամբ ես չէի պատկերացնում ու չգիտեի, որ իրավաբանական գիտելիքներ ունենալու համար առնվազն օրինակ իմ պես պետք է սովորել Ֆրանսիական համալսարանի իրավաբանականության ֆակուլտետը, այնուհետև սովորել մագիստրատուրա, դրանից հետո սովորել փաստաբանական դպրոցում, սովորել արդարադատության ակադեմիայում և լինել դատավորի թեկնածու։ Բայց պարզվեց չէ, ժողովուրդ, էդ պետք չի։ Պետք է ընդամենը ունենալ հեռախոս, ունենալ անհասկանալի WhatsApp-ով ստացած հրաման ու Facebook-ով գրել, որ գիտեք ինչ կա, Սամվել Կարապետյանը չի կարող լինել վարչապետի թեկնածու։ Սիրելի հայրենակիցներ, այն ինչ հիմա անում են փոքրիկ խմբակի ներկայացուցիչները Facebook-ով, դա հերթական ստի, կեղծիքի, մանիպուլյացիայի բացառիկ դրսևորումն է։ Ես սա ձեզ հավաստիացնում եմ որպես իրավաբան, տարիների փորձ ունեցող փաստաբան։ Սամվել Կարապետյանը կարող է և կլինի Հայաստանի Հանրապետության հաջորդ վարչապետը։ Իրավական որևէ խոչընդոտ չկա։ Եվ ես վստահ եմ, որ մենք հասնելու ենք մեր նպատակին ու ունենալու ենք ուժեղ Հայաստան։